Այդ նստիության խոստ զգացում երբեք չէ տարանքում բողոսիության ոչ կտմանքով միազդելի համարդեր հրաշալի ընտանում։ Եվ կարծում եմ, որ մեր իշխող խամպետք է միշտ ույրակությում ինչպես էր դասիրացնի երեխաներին և ինչպես էր դասիրացնի թե ընկերներին, թե կազմային հարցերին։ Իր համար ամենակարևորը մարդու արձանիքներն էին, որ թե այս մեկի տղան կամ մյուսի ես միշտ պարտորի ինչպես էր դասիրացնի։